Նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանն այսօր ազգային անվտանգության ծառայությունը եկել հստակ դիրքորոշմամբ իրեն վերագրվող մեղադրանքի հարցով նա ցուցմունք չի տալու։ Ես շարունակելու եմ համատրական իրավունքից օգտվել։ Միաժամանակ Օսկանյանի փաստաբան Տիգրան Աթանեսյանը վստահեցրեց, որ իր պաշտպանյալին այս փուլում ձերբակալելն անհավանական է։ Պատգամավորին կարող են ձերբակալել հանցագործում կատարելու պահին, եթե բռնում են մեկ, իսկ խափանման միջոց կարգ կիրառելու համար պետք է առանձին միջնորդագրով դատախազ դիմի ազգային ժողովի, տվյալ դեպքում չկա։ Արդեն ազգային անվտանգության ծառայության շենքից դուրս գալուց հետո փաստաբանը տեղեկացրեց, որ Վարդան Օսկանյանին մեղադրանքի առաջադրվել քրեական օրենսգրքի 179 և 190 հոդվածների հատկանիշներով։ Այն է, նախկին նախարարը մեղադրվում է իրեն վստահված ուրիշի գույքը յուրացնելու կամ վատնելու և ապօրինի ճանապարհով ստացված եկամուտներն օրինականացնելու մեջ։ Պարոն Օսկանյանը առաջադրված մեղադրանքը չի ընդունել, իրեն մեղավոր չի ճանաչել, ցուցմունք տալուց և հարցերին պատասխանելուց հրաժարվել է։ Վարդան Օսկանյանը շարունակում է պնդել, որ հարուցված գործն ընդամենը քաղաքական հետապնդում է։ Իսկ գալիք փետրվարին կայանալիք նախագահական ընտրություններին իր մասնակցության ձևաչափի մասին պարոն Օսկանյանը դեռևս որոշում չի կայացրել։ Հակոբ Կարապետյան, Տիգրան Բադալյան, IPF.